Vareze. Yes. O vezi du? Ravelne. Aha. Ինչ ես կառուցել փայտիկներով? Կառուցել եմ. Ինչ էինք ասում այդ պատկերին? Քանի կող, քանի անկյուն ունի, հլը հաշվի? 6. Ուրեմն ինչ կասենք իրեն? 6 անկյուն. Ահա, կա? Բազմա? Բազմա անկյուն. Ուհու, դու ինչ ես կառուցել? Aha, nici care o găsa să li le masin. A, iar anchiuna, că tu rite scuni, dar nici vrea din nu. La, m-am veldu. Aha. Aha. Aha, շատ լավ, դու ինչ կասես? Ես կարուցել եմ քարակուսի ու երանգուն. Ուհ, ինչ կասես քո կարուցած պատկերների մասին? Քարակուսի նման է տանի. Ուհ, լավ, դուք ինչ ես կարուցել? Երանգուն ու քարակուսի. Ահա, ինչ կասես երանգյան ու քարակուսու մասին? Նրանք կարող են տուն դառնալ. Ահա, շատ լավ. Դու Մոնթե Միքայել, երանգյունի ես կառուցել, քո երանգյունը քանի կողմ ունի? 3. Իսկ քանի անկյուն ունի? Էլի 3. Դու ինչ կասես Լիաննա? Ինչ ես պատրաստել, կասես անունները? Որն է քարակուսին ցույց կտաս, իսկ երանգյունը? Քարակուսու կողմերն են շատ, թե երանգյան? Քան մեկով։ Դու ինչ կասես, ինչ ես պատրաստել? Քանի երանգյուն ես պատրաստել? 2.